Արաբկիրի նորակառույց եկեղեցում այս տարի առաջին խաչվերածն են տոնում։ Նոր է եկեղեցին, նոր է նաև հոգևոր համայնքը, թեև հոգևոր կյանքին արդեն հասցրել են ինտեգրվել։ Եկեղեցին ունի երիտասարդաց և տիկնած միություններ, ովքեր ամբողջությամբ կանգնած են Տեր Հոր ու եկեղեցու կողքին, մեծից փոքր, ասում է Տեր Բաբկեն Քահանա Հայրապետյանը։ Սուրբ խաչը դա տոն է, երբ Հիստի խաչելցինց պարսկական զորքերը կթան խաչը, վերցրեցին նրանց, հայկական զորքերը դրանք իմանալով, գնացին պատերազմի և ջախջախիչ հարցակում տեղ ունեցավ, նրանք հաղթեցին պարսկական զորքերին և հետ բերեցին Սուրբ խաչը։ Եկեղեցին բազմամարդ է ոչ միայն տոնական օրերին։ Կառուցման օրից ի վեր այն հավաքատեղի է դարձել ամբողջ համայնքի համար։ Այստեղ շատ են գալիս աղոթքի նաև կաթոլիկ հնդիկներ, ասում է Տեր Հայրը։ Հնդկաստանից եմ Հայաստան եկել որպես զբոսաշրջիկ։ Կապ չունի, որ մենք տարբեր լեզուներով ենք խոսում։ Ես սիրում եմ Հայաստանը, սիրում եմ նաև այս եկեղեցին ու այսօր աղոթեցի ողջ աշխարհի խաղաղության համար։ Խաչին նվիրված ամենակարևոր տոնն է խաչվերացը, հայ-առաքելական եկեղեցու վերջին, 5-րդ տաղավար տոնը, և քրիստոնյա խաչապաշտ ազգի համար նույնքան կարևոր է նաև տոնի հոգևոր խորհուրդը։ Խաչը նաև մի տեսակ կողմնացույց է մեր սիրո համար, սիրել առանց խաչակրության, առանց զոհաբերության պատրաստության, բավերական ու ճշմարիտ է, ինչպես Գարեգին առաջին վեհապարներ ասում։ Սոնա Խաչատրյան, Տիգրան Մինասյան, եկեղեցական կյանք։